Նանտապանում հյուրընկալել եմ հանրային գործիչ դասախոս Միքայել Հայրապետյանին, պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տևական ժամանակ է Հայաստանը բարձր մակարդակով մերժում է իր մասնակցությունը ռուսական կառույցների շրջանակներում հանդիպումներին, միաժամանակ պաշտոնապես դուրս չգալով դրանցից։ Եվ բացի այդ մենք տեսնում ենք ակտիվ շփումներ արևմուտքի ազդեցիկ պետությունների հետ, ոչ միայն ակտիվ շփումներ, այլև երկկողմ մակարդակով փոխգործակցությունների մասին համաձայնագրերի կնքում, նոր պայմանավորվածությունների ձեռքբերում։ Ինչպես կբնութագրեք Հայաստանի արտաքին այս քաղաքականությունը, արդյոք խնդիրներ տեսնում եք այս ամենի հետ կապված։ Ինչպես կարող եմ բնութագրել, չգիտեմ։ Մենք պատերազմից հետո բավականին տևական ժամանակ բաց թողեցինք, այն ժամանակը, որը մեր օգտին էր աշխատում, այս ամենը ինչ հիմա արվում է, չգիտեմ ինչ խորությամբ է արվում, որովհետև պաշտոնական լրատվությանը մինչև վերջ վստահել չի կարելի, դա միամտություն կլիներ, ընդունենք, թե շատ լուրջ խորությամբ էլ արվում է, բայց սա պետք է արվեր պատերազմի ավարտից առնվազն մեկ շաբաթ անց, ժամանակը մեր օգտին էր աշխատում, հիմա ոչ, հիմա մենք չափազանց պիտի արագություններ զարգացնենք, որը կդժվարանամ ասել, արդյոք կհաջողվի մեր իշխանություններին, կասկածում եմ, ժամանակն այժմ մեր օգտին չէ, որ աշխատում է։ Այն ժամանակ չարեցին, որովհետև Ռուսաստանը, այսպես ասած, խրված չէր այդ ռուս-ուկրաինական ճակատում և թուլացած չէր արդյունքում այդ պատերազմի, որը սանձազերծվեց։ Հիմա ինչ ենք անում, որ այն ժամանակ եթե անայինք, Ռուսաստանը բռնելու էր մեր կոկորդից, այդ մի քանի ավտոմեքենա ասեմ, զրահամեքենա ասեմ, չգիտեմ, ֆրանսիական զրահամեքենաները բերել մեր, կամ Մեծ Բրիտանիայի հետ համատեղ հայտարարություն անել մեր, Ռուսաստանը չեմ կարծում, թե այն ժամանակ որևէ քայլ ձեռնարկեր նրա դեմ, այն ժամանակ էլ դա կար, մեր շփումները կային, բայց հիմա կտրուկ հապկին չմասն, այդ միջոցառումներին չմասնակցել նաև ԱՊՀ-ի, ինչը ողջունելի է, ապրեն իշխանություններն այս առումով, լավ են անում, որ չեն մասնակցում, բայց դա մի փոքր այն է, ինչ որ պղպեղը ճաշից հետո, հա, ճաշն արդեն ավարտվել, դա վաղուց էր պետք անել, այն ժամանակ, երբ մի քանի հոգի գոնե ահազանգում էին այդ մասին և զգուշացնում էին, որ պետք է շտապել։ Հիմա այս ուշացած գործողությունների արդյունավետության գործակիցը դուք ինչպես կգնահատեք, այսինքն բավականին ցածր է արդյունավետությունը։ Այո, բավականին ցածր է և եթե կոպիտ չնչի, բավականին անլուրջ է։ Ինչու, որովհետև հիմա լրիվ նոր աշխարհ-ռազմավարական միջավայրում են գտնվում, ոչ միայն աշխարհաքաղաքական գեոպոլիտիկա, այլ գեոստրատեգիկ նոր միջավայրում են գտնվում, քանոնը դրեք քարտեզի վրա և չափեք Երևանից որքան է հեռու Թելավիվը կամ Գազան և որքան է հեռու Ռուսաստանը, այնտեղ եփվում է ամեն ինչ, և հիմա առանց պայմանների, առանց նախապայմանների պատերազմ են, ոչ մի կանոն չեն հարգում, տեսեք, ուկրաինական հատուկ ծառայությունները ռուսներ են ոչնչացնում հենց Ռուսաստանի ներսում, ռուսները նույն անում են ուկրաինացների դեմ, Գազան խաղաղ, Գազայի արաբները, պաղեստինցի կոչված արաբները, խաղ բնակչությանը մի քիչ օրը կցեցին, հենց մենք գիտենք, մենակ թուրքերն են այդպես վարվում, և ուղի հակառակը Իսրայելը ինչպես է ռմբակոծում նույնիսկ հիվանդանոցները, որի տակ կարծում է, որ կան Համասի զորքեր, այնպես որ հիմա արդեն այն միջազգայինորեն ընդունված խաղաղ պայմանների համար վիճակները գոյություն չունեն, հիմա ոչ ստանդարտ վիճակ է, եթե պատերազմականը համարենք ոչ ստանդարտ վիճակ, ապա պետք է գործեն պատերազմական օրենքներ, հատուկ կտրուկ, բայց նաև ուշադիր է պետք լինել, որ հանկարծ վիրավոր Գազանին այնպես չխոցենք, որ թողնի ամեն ինչ ու շրջվի
մեզ հարվածելու, խոսքը վիրավոր գազանը հրեշը դա Ռուսաստանն է։ Աշխարհը այս հակամարտություններից հետո, թե վաղ է հակամարտությունների ավարտի մասին խոսելը, ինչպիսին պետք է լինի կամ ինչպիսին է լինի, միտումները ինչպիսին են, մենք ինչպիսի աշխարհ ենք ունենալու այս հակամարտություններից հետո։ Եկեք մի քիչ պերֆեկցիոնիստական մոտեցում ցույց տանք, հա, հիմնապատճառներին գնանք, գիտեք, ամեն արդյունաբերական հեղափոխությունից հետո աշխարհը խառնվում է, խառնվում է այնպես, որ օրինակ 20-րդ դարում այդ խառնվելն արժեցավ երկու համաշխարհային պատերազմ։ Ոստամից հետո, նոր աշխարհակարգից հետո, հիմա նոր արդյունաբերական հեղափոխություն է տեղի ունեցել։ Մարդկային միտքը, իդեալները, որոնք ձևավորված էին, հումանիստական իդեալներ, որ եկան հասան Հելսինկիան, ակտ ստորագրվեց, բան, դրանք հետևից չեն կարողանում տեխնոլոգիական հրաշքների հետևից հասցնել։ Այսինքն նոր ժամանակների համար նոր աշխարհակարգ պետք է լինի, մանավանդ որ նախորդ երրորդ համաշխարհային պատերազմում, այսինքն սառը պատերազմում, հրեշներից մեկը կործանվեց, Ռուսաստանը կործանվեց, նրա փոխարեն կոմունիստական Չինաստանն է բարձրանում։ Հիմա եթե շուտով կհանդիպեմ վաղը, թե այսօր չգիտեմ, այո, այո, դրանք հանդիպելու են, այսինքն տեսեք, Ռուսաստանն արդեն երրորդ պլան է մղված, ռուսներն այլևս այդ լրջությամբ չեն ընկալվում, ռուսներին երևի լուրջ են ընկալում միայն ոչ մեր ժողովրդի փոքրիկ սեգմենտներ, Ադրբեջան, ցիներ չկան, այդպես որպես այդպեսին չկա, մենք սա պիտի հաշվի առնենք, այնտեղ կա Ալիևյան կլան, հետաքրքիր է արդյոք ազգային պատկանելություն ունի այդ Ալիևը, թե չէ, Մելիք Լուսաօքի Մելիք Շահնազարյան կար, որն ասում էր, որ քուրդ է, դեմնել Ալիևը մահապործ իրականացրեց Մելիք Շահնազարյանի։ Այնպես որ նույնիսկ իր ազգային պատկանելությունը չունեցող օլիգարխիկ, որի գումարները, արտահոսքերը հիշում ենք 10 տարի առաջ, 15 տարի առաջ, որ օֆշորային գոտիներում են, բայց այդ արժեքները մոռացվեց, չէ՞, արժեքների մասին խոսակցությունը մոռացվեց, հիմա Ալևին փշիփշի են անում արևմուտքում, իհարկե երբեմն խիստ տոնով են խոսում, որ հանկարծ մինչև վերջ չնետվես Ռուսաստանի գիրկը, այնպես որ Ալևը գիտի, երբ նետվի Ռուսաստանի գիրկը և երբ Ռուսաստանին թիկունքից խփի։ Ռուսաստանի դագաղի վերջին մեխը հենց Ադրբեջանն է խփելու, բայց նաև դա իր դագաղի վերջին մեխը կլինի։ Մենք պետք է ուղղակի մեր խնդիրը ֆիքսել, որն է մեր խնդիրը, այս մեծ թոհուբոհի մեջ ոտնատակ չգնալ, մանավանդ որ ասում եմ, մենք մսխված 3 տարի ունեցանք, հետ պատերազմյան մսխված 3 տարի։ Գոնե այդ ժամանակ մեր առաջնահերթությունները պետք է որ մենք արձանագրած լինեինք, դասած լինեինք մեր առաջնահերթությունները, ինչպես տեսնում եմ, լավ բաներ անում են, իշխանություններն անում են, խելոք բաներ ասում են ընդդիմադիրները, հարցը դրա մասին չէ, ուղղակի այս ամբողջը քաոտիկ վիճակում է, մենք վերջապես ինչ ենք ուզում, Հայաստանին այսօր ինչ է պետք, քանի դեռ մի փոքր խաղաղ ժամանակ կա Հարավային Կովկասում, մենք ինչով պիտի զբաղվենք, տեսեք, ուկրաինացիները խելոք գաղափար էին առաջ քաշել, նրանք որովհետև տվել էին իրենց, հա, ամերիկացի, եվրոպացի տվել էին, թե չէ դժվար թե իրենք հասկացած լինեին, եւ ռուսները դրանից էին ինֆարկտի հասնում դեսովիտիզացիայից, եւ դրա փոխարեն իրենք որպես հակընդդեմ ձևակերպում դրեցին դենացիֆիկացիան, հա, այնպես որ մենք էլ երևի պետք է դրան գնանք, այլապես ժամանակ չենք ունենա այսպիսի հոգևոր պաշարով, բագաժով, մենք դժվար առաջիկա փոթորկին կարողանանք լրջորեն դիմակայել և մեր պետականության գլուխը պրծացնել, փրկել մեզ, ուրիշ որև մեկը չի փրկելու, բոլորը խաղ են անում, մենք բոլորի համար օտար մարմին ենք, հայտնի երգի մեջ որ ասում են, էլ ուրիշ զավակ չկա, չկա մեզնից զատ, հիմա մենք ենք մեր տերը, և պիտի համապատասխան դաշնակիցներ ընտրենք, բայց հաշվենք, որ դաշնակիցները մշտական երևույթներ չեն, երեկվա դաշնակիցը կարող է ամենամոլեգին հակառակորդը դառնալ, թշնամիտը դառնալ, և ուղի հակառակը, այն որ մտքովդ չեր անցնի, թե այսպիսի թշնամին կարող է երբևէ դաշնակից դառնալ, հանկարծ կարող է մի իրավիճակում հենց այդպես էլ լինել։ Հիմա հիշում եք, Նիկոլ Փաշինյանը, երբ դեռ պատերազմը չէր եղել և ինքը աչուձա խոխորտում էր, ասաց, որ ինքը, եթե Ալևի չստացվի, ինքը կխոսի ուղիղ ադրբեջանցի ժողովրդի հետ,
ադրբեջանցի ժողովուրդն եկեք սահմանենք, բայց այդպես էլ հետո չասեց ինչ էր ասելու։ Մեր լրագրական հանրույթն էլ այդ գրագիտությունը չունի, ցավոք սրտի նաև ամնեզիայով է տարապում և չարցեց, իսկ ինչ էիր ասելու, հիմա արդեն ամեն ինչ տվել ենք, ոչ թե 5 պլյուս 2 բան, ամեն ինչ Արցախն էլ հետը հանձնել ենք, ինչ էիր ուզում խոսել, ինչ սկզբունք կար, այսօր մենք խոսելիք ունենք, դաշնակից կարող ենք ունենալ, ոչ թե Ադրբեջանի կորումպացված ղեկավարությանը, ՀԿ ժողովրդավար ղեկավարությանը, այլ ադրբեջանցի ժողովրդի, նրանք ուզում են Ռուսաստանը մնա տարածաշրջանում, թե չէ։ Մենք ուզում ենք, թե չենք ուզում։ Ինչ է դաշնակիցը։ Դաշնակիցը շահերի ընդհանրությունն է։ Տվյալ հարցում, եթե ձեր շահերն համընկնում են, ապա դուք դաշնակից եք, եթե չեն համընկնում, հակընդդեմ են, ուրեմն դուք թշնամիներ եք։ Գոնե այդ մի հարցում մենք Ադրբեջանի հետ դաշնակից ենք, թե ոչ, ռուսական ներկայությունը Արաֆային Կովկասից հեռացնելու։ Ժողովրդի հետ այո, Ալևը ոչ, Ալևը որտեվ կլանային ներկայանային խնդիրերը լուծում, Ալևը նաև Իրանից պաշտպանվելու խնդիրը լուծում, ընդ որում շատ master class է ցույց տալիս, այն լավագույն պաշտպանությունը արձակում նա սկզբունքով, մակընթացություն տեղատվությամբ Իրանի հետ վարվելը, Իրանի ջրին էլ փլավ գցել չի լինի, տեսնում եք, կարմիր գծերի մասին էր խոսում, հասավ եմ բանի, որ այն ճանապարհը, որը մշտապես եղել է Ադրբեջանը Նախիջևանին կապող Իրանով անցնող, հանկարծ երբ մի անգամ էլ թուրքերն այդ մասին ասացին, հիմա կարծեք թե լեզուն փոխել է։ Մենք այստեղից հարյուրավոր կիլոմետրեր մեղրից պիտի գեր խորանանք Իրանի խորքը, որպեսզի որևէ պարսիկ տեսնենք, այդ ամբողջը թուրքերով բնակեցված է։ 653 թվականից հետո խեղճ Իրանը ոչ մի, կրկնում եմ, ոչ մի ազգության պարսիկ ղեկավար չի ունեցել։ Արաբներ եղել են, քրդեր եղել են, ամենաշատը թյուրքեր եղել են, բայց ոչ երբեք պարսիկներ։ Այնպես որ շատ լավ է իհարկե մեր բնական դաշնակիցն է, որովհետև ընդհանուր շահեր կան իրանցիների հետ, Իրանի պետության հետ, բայց պիտի հասկանանք, որ Իրանի գլխին սև ամպեր են կուտակվում, մենք մեր մասին պիտի կարողանանք լրջորեն մտածել։ Եթե հայացքներս Իրանից ամբողջությամբ պիտի կտրենք, ուղենք դեպի Ռուսաստան, նորից վերստին, հասկանում ենք, որ Ռուսաստանի վեկտորն էլ դեպի վար է գնում։ Եթե դրանից էլ պիտի կտրենք, ուղենք դեպի Արևմուտք, պիտի հասկանանք, որ Արևմուտքը որևէ արժեքի, նույնիսկ արժեքի չեմ ասում սիրուն աչքերի համար, չէ, որ տարբեր տեղեր ինքը իրենից պոկում և ներդրումներ է անում, օրինակ ասենք ուկրաինական պատերազմը, դա ուկրաինացիների համար չէ, այլ արևմտյան շահերն են, քաղաքակրթական սահմանների խնդիր է։ Մենք մեզ որ քաղաքակրթության մեջ ենք պատկերացնում, դրոշակը բարձրացնելիս, քանի հոգի մեր կողքին կկանգնի և կծափահարի մեր դրոշակը, թե մենք ուղղակի էլի գլխապատառ նետվում ենք միտեղ, որտեղ չգիտենք, թե ինչ է կատարվելու, ինչպես արեցինք 1908 թվականին, երբ երիտասարդ թուրքական հեղափոխությունը եղավ, մեր ամբողջ մամուլը, կարդացեք այդ շրջանի, ինչ ոգևորված էր, ամբողջ հայ էլիտան ոգևորված էր, ճաշված մի քանի սեգմենտների, հիմնականում մենք ոգևորված էինք, թե սրանք արդեն այն թուրքերը չեն, այլևս հայկական ջարդերն իրականացնող Աբդուլ Համիդը չէ, սրանք երիտասարդ թուրքեր են եվրոպական կրթությամբ, նույնիսկ ոչ թուրքական արիամբ, բայց մենք տեսանք, թե ինչ պատուհաս եկավ մեր գլխին, չի բացառվում, որ նույնը լինի։ Ես հիշում եմ, որ շատ երախտապարտ պիտի լինենք, Ֆրանսիայի նախագահի մի հարցազրույցը կես տարի առաջ տրված, կարծեք թե, որտեղ ասում եմ, մենք մի անգամ փրկեցինք հայերին, այնտեղ մեր նավն ուղարկելով, խոսքը երևի Մուսալլեր ուղարկելու գիշեաձանավի մասին էր, որը ընդամենը ինչ արեց, Մուսալլերում օրհասական վիճակում գտնվող ինքնապաշտպանվողներին լցրեց նավը և տարավ Պորտսայդ, տարավ Եգիպտոս։ Մենք հիմա չենք, ես հիմա չեմ ուզում, որ Երևանից դուրս գամ և դեկուզ ամենալավ տեղը գնամ Կալիֆորնիայում կամ չգիտեմ Մարսելում, չեմ ուզում, ես ուզում եմ իմ հայրենիքում ապրել, իսկ իմ հայրենիքում ապրելու համար մենք գլոբուսից դուրս չենք, ես պարտավոր եմ հաշվել նաև իմ հարևանների ակնկալիքները, երազանքները, ուժերը և
vori dem inch karogh em dnel, vortegh karogh enk shpman anthanush tiruytner unenal yev vortegh voch. Menk espisi baner chenk anum, yev himnakanum emotsional, emotsionerin iharke shat lat ban en, bats batsarapes emotsian emotsional vichake tisht che. Եթե հաշվարկներ չկան այս շփումների մեջ, ապա ի՞նչն է տանում այդ շփումներին։ Ի՞նչն է դրդում, այսինքն մնում է մտածել, որ այդ շփումները մեզ պարտադրված են, հատկապես արևմուտքի մասով։ Չէ, պարտադրված չեն, արևմուտքն իրեն է առաջարկում, ասում եմ, տեսեք, մակրոն ինֆորմացիոն արտահոս կար է, չէ՞, մի քանի ամիս առաջ, ասաց, որ ես իմ բարեկամ Նիկոլ Փաշինյանին ասացի, որ Ռուսաստանը խաղություն չի կարող հաստատել։ Կարծեմ, թե բառացի ասացին։ Արևմուտքը բացարձակապես չի պարտադրում մեզ։ Նիկոլն էլ երևի ասել էր, չէ էլի, հլա եկեք տեսնենք, դուք գալիս եք, թե չեք գալիս, թե էլի խաբելու եք, թե էլի երեք ժամով ուշանալու եք կամ երեք օրով ուշանալու եք, իսկ Թուրքիայի Կարինում գտնվող երրորդ դաշտային բանակը շատ ավելի հզոր է, քան Կովկասում եղած բոլոր բանակներն իրար հետ վերցրած։ Այսինքն մենք նստել ենք խաղաթղթով, չգիտեմ, գումար ենք խաղում և ստավկա ենք դնում, դրույքը կատարում ենք մեր ամբողջ ժողովրդի և մեր պետականության ճակատագիրը, այդտեղ Նիկոլը շատ ճիշտ է արել, որ լրացի երաշխիքները երևի ուզել, դրանց էլ երևի բորբոքված ասել, ճիշտ է ասել պարոն Մակրոնը, այո, Ռուսաստանն էստեղ խաղաղություն չի հաստատի, ոչ թե նրա համար, ոչ չի կարող։ Այսօր դեռ կարող է, որովհետև ուղտը ինչքան ընկնի, կաշին մի շաբերկ կա, այլ այն պատճառով, որ ինքը չի ուզում, 200 տարի շարունակ չի ուզել, ավելի նույնիսկ երբ որ իր սահմաններին վտանգ չէր էլ սպառնում, ինքն այն ժամանակ էր ուզում մեզ թշնամացնել մեր հարևանների հետ, և դա արեց, ինձ կարող եք չվստահել իմ իմացությանը, գոնե Հովհաննես Թումանյանի զգացողությանը կարող եք վստահել, որ ով ասում էր, թե Ռուսը հայ անվան տակ վառեց Թուրքի տունը, և Թուրքի անվան տակ վառեց հայի տունը, ինքը մի կողմ քաշեց, և այս երկու ժողովրդներին, որ մի քանի 100 տարի ազգային հողի վրա ոչ մի կռիվ չունեցած ժողովրդներին բախեց իրար, և այդ բախումը 1905 թվականից մինչև այսօր մակընթացությամբ և տեղատվությամբ շարունակվում է, բայց մշտապես այդ լարվածությունը կա։ Նույն բանն արեցին Թուրքիայի թուրքերի հետ, որոնք հայտնվել էին մեր տարածաշրջանում 1047 թվականից ի վեր, պատկերացնում եք 1047, և ոչ մի այդպիսի արձանագրում, որ ազգային հողի վրա եղել է բախում, չկար, մինչև 1801 թվականին ռուսները Կովկասյան լեռներից այս կողմ անցան և օկուպացրեցին, ոչնչացրեցին վրացական անկախ թագավորություն կամ կախյալ լավ, վասալային թագավորությունը վերացրեցին։ Այնպես որ մենք պետք է իմանանք, որ մեծերը ևս ախորժակ ունեն, այնպես չի, որ միայն մենք ենք և մեր կողքերը ոչինչ չկան։ Դրա համար ռուսները լավ ասացվածք ունեն, չէ՞, վստահիր, բայց չէ, այդքան կոպիտ մենք ենք ասում, մենք պրավիրիայի, ստուգիր, իհարկե դաշնակիցներ պետք է փնտրենք, մանավանդ, որ այդ դաշնակիցներից ամենահավանականը և ամենաարդյունավետը կարող է լինել Միացյալ Նահանգները, երկրորդ հերթին այո Ֆրանսիան, գուցե Միացյալ Նահանգները Ֆրանսիայի միջոցով, գուցե Միացյալ Նահանգները Հնդկաստանի միջոցով, բայց այն կծկտուր տեղեկատվական արտահոսքերը, որ կատարում են, այստեղից ինչ-որ զենք բերվեց, բան, նախ ես ռազմական գործիչ չեմ, բայց ռազմական գործիչները կասեն, թե ինչպիսի զենքեր են բերվել են արդյոք, թե չէ, և դրանց պիտանելությունը մեր լեռնային պայմաններին որքան է, և արդյոք այդ չափաբաժնով է բերվել, որ մենք կարողանալու ենք ռուս, թուրք, ադրբեջանական, հերթական ագրեսիային դիմագրավել, նորից գուցե հասցնելու են այն վիճակին, որ կարսում կանգնած բանակը, հայկական բանակը, Ասիայի դիմացից եկողը մեր թուրք եղբայրներն են, քանի որ ռուսներն ասում են, որ դրանք իրենց եղբայրներն են, իսկ ռուսի եղբայրը իմ եղբայրն է, այս սկզբունքով։ Մենք խնդիր չունենք որևէ մեկի հետ դրսում, մենք մեր գիտակցությունների հետ խնդիր ունենք, և պետք է իրոք այդ գիտակցությունները դեսովետազացնել, դեկոմունիզացնել, ապասովետականացնել անպայման։ Մեր մտածողությունը դեռևս ռուսական կաղապարներից դուրս չի եկել,
Rusin este în niciun tunelus dus ce e el. Hence, ummicel vor duce galis nu în hortain Hrčevankov, tekfumen cam Iran, cam Arev Mutk. Arans așari modele pat gerasnelu. Isk arochi hamar, arachin modele heteviale. Հետևյալն է, հոգեբան, ցանկացած հոգեբան ձեզ կասի, ես եւ ուրիշը, ես եւ օտարը, այսինքն օտարների միջև կարող ենք զանազանություն դնել, բայց միշտ պետք է հաշվի առնենք, որ դա իմ եսը չէ, որ դա իմ եսը չէ, իմ եսը մեկուսի է, երկու հատ մայր կա, մեկը իմ մայրն է, մեկը բոլորին հարգանքով մայրիկ կարող եմ ասել, երկու լեզու կա, հայերենը եւ օտար լեզու. Հիմա ես չեմ վստահում բոլոր նրանց, ովքեր ասում են փակել ռուսական ալիքները, բան սպասում են, կվստահեմ միմիայն նրանց, վստահեմ, որ սրանք դերասանություն են անում ռուսական մուտք, ռազմական մուտք Հայաստանալ լեգիտիմացնելու համար, դրանց կվստահեմ մենակ այն դեպքում, երբ որ ասեմ, ռուսաց լեզուն իսպառ հանել հայկական դպրոցներից, հայկական բուհերից. Որպես օտար լեզու չդասավանդվի, այսինքն երկրորդ լեզվի։ Իսկ ով ասաց, որ երկրորդ։ Լավ, երրորդ, այսինքն որևէ կարգավիճակով չդասավանդվի։ Կամանտրական, այո, կամանտրական, եթե որևէ մեկը կուզի, որ իր երեխան անգլերենի փոխարեն կամ ֆրանսերենի փոխարեն ռուսերեն անցնի, որպես օտար լեզու թող անցնի։ Տեսեք, մեր սովետական միտքը ինչպիսին էր։ Բրյուսելի ինստիտուտ ունենք, հիմա համալսարան է, չէ՞, կոչվում լեզվագիտության փարքասը, այլևս այդ օտար լեզուներ բառը չկա, կոչվում էր ռուսաց եւ օտար լեզուների։ Հիմա այս ռուսացը մայրենի է, թե օտարը, մեջտեղ չի լինում, հերմոֆրոդիտ չի լինում, դա անբնականություն է, հասկանուք, մեր միտքն է հերմոֆրոդիտային, եթե մենք այդպես ենք մտածում, այս մենք մեր մտքի այդ խնդիրում ենք, մենք հիանում ենք, ասում ենք, եթե ռուսը չէ, ապա ուղ ֆրանսիան, իրանք կգան, մեզ կօգնեն, գիտեք, ժամանակին էլ Մեծ Բրիտանիան, առաջին հանրապետության ժամանակ, այն շորից սկսած մինչև առաջավոր զենքեր, Հայաստանի առաջին հանրապետությանը մատակարարեց, Վրաստանով անցնելու ճանապարհին մեծագույն մասը մնաց այնտեղ, որպես տրանզիտի վճար, բայց մեզ չնչին բաներ հասան, իսկ վստահեք, որ ռուսները նույն կերպ չեն ճնշի վրացնեն և չեն ստիպի, թեկուզ վրացներ տվել են համաձայնությունը, որ ֆրանսիական ինչ-որ բաներ պիտի գան, բայց ինչ-որ էլի, դրանք լուրջ զենքեր չեն։ Այո, զրահամեքենաներ, ստեղ պարոն Գագիկ Ծառուկյանի Նիվեքի վրա էլ կարելի է տենց բաներ հավաքել, որ հիշում եք, որ Նիվաներ էր ուղարկում պատերազմի ժամանակ։ Դե կարևոր առաջին այդ մատակարարումների փաստը չի, որ կայացած է։ Այսինքն դրան կարող է հետագայում հետևել ավելին լայնված։ Դարձյալ մեր մտածողության հետ է խնդիրը։ Պարոն Գագիկ Ծառուկյանը պատերազմի ժամանակ մատակարարեց հսկայական թվով Նիվաներ։ Մեր մտքի հետ է, այսինքն մատակարարում ես, ինչ ես մատակարարում, այդ նույն բանն է, ինչ որ Նիկոլն ասում էր, բանակը հզորացնում եմ, երեխեքը կուտեն ելակ, բանակի հզորացումը իհարկե ոչ Նիվան է, ոչ ելակն է, ոչ էլ, շատ ուշադիր լինենք, Ֆրանսիայից գալիք այդ բաները, եւ նաեւ Հնդկաստանից, որոնք չգիտեն, գուցե չկան, գուցե մի հատ հիբրիդային մի հատ պատերազմ է կատարվում մեր գիտակության հետ, մեր գիտակության դեմ, փորձում են մանիպուլացնել մեզ, էլի հերթական քաոսի մեջ գցել, հոգեբանական շղթանը այդպիսին է, գիտեք, առաջինը անորոշություն գցել, որին հետևում է լարումը, լարված, իսկ լարված մարդիկ ադեկվատ չեն, լարված հանրույթներն ադեկվատ չեն, լարմանը հաջորդում է տագնապը, խուճապը, վարսը։ Հիմա դա արվում է, որ ինչ վերջնակրթյունքը, ինչ են պատկերացնում, այսինքն հիբրիդային պատերազմ, եթե մեր գիտակցության դեմ հիբրիդային պատերազմ է տարվում, ում կողմից է տարվում, եւ եթե Ռուսաստանի կողմից է տարվում, արդյոք Հնդկաստանը կամ Ֆրանսիան կամ Արևմտյան մամուլը դրա մաս կկազմեր թե ոչ, որովհետեւ մենք այդ մատակարարումների մասին տեղեկատվությունը այդպիսի պարբերականներից ենք իմանում, եւ երկրորդը նպատակը որն է, եթե Ռուսաստանի կողմից այս ամենը ընդամենը հիբրիդային պատերազմ է Հայաստանի հանրության գիտակցության դեմ։ Եկեք մի քիչ տվաբանությունը թողնենք, մաթեմատիկա չեմ ասում, բարձրագույն մաթեմատիկա, բայց գոնե մաթեմատիկորեն նայենք, այո, Ռուսաստանն է անում, կրկնեմ, ինչի համար, որպեսի լեգիտիմ հիմքեր նախապատրաստի ռազմակալելու Հայաստանը, որովհետև 102-րդ ռազմաբազան, եւ այստեղ իր մի քանի տարբեր տեղերում ծրված չեկիստները սահմանների վրա մեր օթանավականում, դրանք բավարար ուշ չեն լինելու, այն մեծ փոթորկի ժամանակ,
ինչ որ սպասվում է, իսկ սա Ռուսաստանի դար պասն է, մենք սա պիտի հաշվի առնենք, իսկ հիմա հո չի կարողանալու զորք բերել, Նիկոլն էլ ասի, լավ, մավրն արեց իր գործը, մավրն անելիք չունի, Նիկոլ ջան, դու գնա, ուրիշ մեկին եմ վերում։ Գնաց իրենք յանով չեն ասում, ովքեր հարցը լուծում են իրենց համար, ռուսների համար։ Ռուսները շատ բարբարոս են, նրանք կացնային են, ռուս կտապարու, հա, մեզ է իրենց կարգախոս եղել արդեն մի քանի 100 տարի։ Իրենք շատ կացնային վարվեցին, Միասնիկյանն էլ բերեցին, Միասնիկյանը գնաց կնքեց կարծի պայմանագիրը։ Հետո ավելորդ դարձավ, օդում պայթացրեցին ամբողջ կոմունիստական հայ կոմունիստների էլիտային, որոնք զզվելի էին մեզ համար, նրանց պայթեցրին այնտեղ։ Այստեղ հանկարծ մեկը ուշքեր եկել, հզոր մեկը, Վազգեն Սարգսյանը։ Տեսանք, թե ինչպես վարվեցին Վազգեն Սարգսյանի հետ, հենց մեր քաղաքականության, մեր պետականության բնորժանում, խորհրդարանում, ինչպես վարվեցին նրա հետ։ Այդպիսի կացնային մի բան հիմա էլ կմոգոնեն, եթե Նիկոլը հանձնարարությունը լավ չկատարի, Ռուսաստանին մինչև վերջ չտա լեգիտիմ են բոլոր հիմքերը, որ ռուսները կարողանան լեգիտիմությամբ ուղղակի բերեն իջեցնեն իրենց իրենց տարված օդանավակայանում, Էրեբունիում, դա իրենց տա մերը չէ, մերը չէ նույնիսկ Զվարթնոց է, որտեղ գնում եք, մի ժամանակ ռուսների սֆատներն էին այնտեղ, ռուս չեկիստների, հիմա փոխել են, հայ կագեբեշնիկներ են տարել դրել, բայց ռուսական ՖՍԲ-ի ծառայողներ, խայտառակություն է սա, այս էլ եմ կրկնում, մենք մեր աշխարհը տեսնելու, աշխարհընկալման, աշխարհտեսության հետ խնդիր ունենք, մեր կաղապարներ, մտքի կաղապարներ, որ ամենաբարդն է, ջարդելու խնդիր ունենք, ինձ դա հենց այսպիսի հաղորդումներով, ձեր միջոցով, մենակ թե հիշողությունը, ինձ պատմական չեմ ասում, գոնե վերջին 5-10-15 տարվա հիշողությունը չդավաճանի մեր էլիտա կոչվող հանրույթին, որի մեջ եւ դուք եք մտնում եւ մնացած լրագրողներ, անկախ նրանից, թե ով ինչ պրոֆեսիոնալ մակարդակ ունի, բայց հիմա սա է մեր ունեցածը, մեր խմորը սա է, մենք եկեք ուղակի հիշողության դաշտից դուրս չգանք, այլապես կընկնենք Հրանտ Մաթևոսյանի ասածը, կովին մորթել, հորթին մորթել են, կովը հանգիստ տարածում է այսօր։ Ամփոփելով պարոն Հայրապետյան, հիմա հանրության, գիտակցության, այդ արթուն պահելու իմաստով ինչ խորհուրդ կտաք այս հանրությանը, մեր ժողովրդին, իշխանության քայլերից ինչ եզրակացություններ անի, որ դեպքում հակադարձի, չգիտեմ, զգա, որ վտանգ է սպառնում իրեն։ Չէ, վտանգի զգացողություն ունեն, գիտեք, Լեբոնն ասում է, խոսքով հոգեբանության մեջ էլ կա, պայքարի երկու ձև կա, ակտիվ և պասիվ։ Ակտիվ պայքարն են է, որ զենքը վերցնում է, իր սահմանին կանգնած կամ իր թշնամուդեմ կլնի, թե պետության ղեկավարները կլնեն, թե կլնի դրսի հարձակվողը, պայքարում է, և պայքարի երկրորդ ձև կա, պասիվը, որ թողնում դուրս է գալիս երկրից։ Այս շատ հետաքրքիր է, վերջին ամիսներին որքան մարդ է դուրս եկել Հայաստանից, այստեղ էլ ենք աչք պարարություն անելու, թե իրականությանը բաց աչքերով նայելու ենք։ Դրա համար մենակ մի խորհուրդ չասեմ, ես ով եմ ինձանից, ինչ եմ ներկայացնում, որ խորհուրդ տամ, դա խորհուրդ տան մեր խորհրդարանում գտնվող տաղանդավոր ուսապարկերը, մեր կառավարության անդամները, ես ընդամենը կխնդրեմ մերոնց երկու էջը, մի քիչ պակաս, Հովհաննես Թումանյանի անկեղծ չենք վերնագրով հոդվածը կարդալ, այդ խեղճ Թումանյանը գրեց Սուտլիկ որսկանը, գրեց Սուտասանը հեքիաթներ, որ այդ կեղծիկի քայքայիչ հանգամանքը ցույց տա, պեսավ չենք հասկանում, մարդը ստիպված թողեց իր գեղարվեստը, հոդված գրեց, հրապարակում արեց, ճիշտ այսօրվա համար է, և մետրերով, կիլոմետրերով թող հեռու փախչեն, մերոնք ցանկացած են սովորական հայ գյուղացին, հայ չարքաշ մարդը, որ Երևանում է ապրում, թող հեռու փախչեն բոլոր նրանցից, ովքեր ասում են ես ձեզ սիրում եմ։ Այդ մասին էլ Թումանյանը, տեսեք ինչքան շուտ գրել է, 110-ականի տարի առաջ է գրել այդ մասին, նույն բանն է կատարվում, և Թումանյանը շատ ճիշտ էլ ասում, ասում, խնդիրն է, թե երբ գլխի կընկնեն ես խապվողները, մենք երբ գլխի կընկնենք, թե ինչ է կատարվում մեզ հետ։ Հիմա ես տեսնում եմ, որ մի զանգված հորթային հրճվանքով նայում է, ուղ Ֆրանսիայից մի երկու հատ ավտո է գալիս, Հնդկաստանից մի երկու հատ բան է գալու, չգիտեմ եկել է, թե չի եկել,
ինչ էլ ասեմ, որևէ մեկին չեմ վստահելու, ասեմ եկել է, չեմ հավատալու, ասեմ չի եկել, էլի չեմ հավատալու, պարսիկները սենց են ասում, խոսքին չեմ հավատալու, հասկանում եք, որովհետև ինչպես ավետարանում է ասված, մանուկների բաժինը շների առջև մի նետեք, հավատքը Աստծո հանդեպ է, և պետք չէ նետել այս ու այն երկրի կամ գործչի առջև, որը հավատքի օբյեկտը չէ։ Մենք չեմ ասում, թե կրոնախեվ բան չեմ ասում Աստծո, բայց մենք ներսում մի քիչ ուղիղ ու ձիք լինենք, հասկանանք ու ինչպես ենք վերաբերում։ Իսկ հիմա, ինչպես Թումանյանն է հենց այդ գործում ասում, ասում է, այ այս արժեքների մեծ կռվի օրերին, որ ժողովուրդը ով ինչ ունի հրապարակ է վերել։ Հիմա մենք մի հատ այսպիսի ռևիզիայի խնդիր ունենք մեր ներքին պաշարների, ազգային ներքին պաշարների համահավաքման խնդիր ունենք, այն որ մի անգամ, ընդամենը մեկ անգամ իր խփվելուց կարճ ժամանակ առաջ ասած Վազգեն Սարգսյանը, թե ոչ ոք էլ չօգնի, թեկուզ չօգնիքը փորձենք գտնել դաշնակիցներ, բայց եթե չօգնեն, մենք մենք ներքին էներգիա, հիմա տեսնենք մենք ներքին ինչ էներգիա ունենք, մենք առանց այդ էլ չասեմ դավաճանաբար, բայց անխոհեմաբար, ստորաբար 3 տարի մսխել ենք այդ պատերազմյան, հիմա ամեն մեկ օրը գարնան նման է, որ գարնան մեկ օրը տարի է կերակրում, մենք հիմա պարտավոր ենք անել, ով էլ անում է, ինչ-որ մի բան իր տեղում, փորձում է անել, օրինակ ասենք մեր ընկերներից Վարդանովը, Վովան, ինձ տղան այդքանն է կարողանում, այդքանն է անում, ինձ ողմակով հարցակվում են վրեն, կարող եք ավելի լավն արեք, եթե ես ինքս չեմ անում, ես իրավունք չունեմ անողին, թեկուզ վատ անողին բան ասել, այդքանն է կարողանում, եկեք անենք, ուղղակի շարժվենք, մենք այսպես ընդարմացած չենք կարողանալու այս մեծ շարժը, երկը, որ կա մեր շուրջը, այդ երկին դիմանալ, բայց ես վստահ եմ, որ մեր ժողովրդի բնազդը առողջ է, բնազդը, գիտակցություն չեմ ասում, որտեղ հավաքական գիտակցություն գոյություն չունի ուղղակի, ներսից մեր ժողովրդը առողջանում է, առողջացման փուլ է գնում, և մեր, և ձեր, և վարչապետի, և նախարարների, և պատգամավորների խնդիրն այն է, որ և իմ լսարան մտնողիս խնդիրն այն է, որ կատալիզատորներ օգտագործենք, այդ առողջացման պրոցեսն արագացնենք, որովհետև առողջն ավելի ունակ կլինի, ավելի երկար դիմանալու խրամատում, իր խրամատն ավելի առաջ տանելու, մենք այս պատերազմը ոչ միայն պիտի կորուստներ չունենանք, խոսքը հիբրիդային պատերազմ մասն է, կարող է տակ ֆազայի չհասնել, այլ մենք պարտավոր ենք շահած դուրս գալու, դրա բոլոր հնարավորությունները կան, և եթե այսօր արվում է ինչ-որ բան, թեկուզ թերը հավատեմ, բայց կարծում եմ դանդաղ է արվում, ամեն ինչ ավելի արագ է պետք անել, լրացնելու համար իրենց ապաշնորության պատճառով մսխված 3 տարվա ընթացքը։